որ բացատրես ինչ է եղել, կարող է օգնել։ Ես միշտ մտածում եմ, որ մարդ իր առանցքների համար է պատասխան տալիս։ Կյանքում մտքով չեր անցնի, որ կարող է ուրիշի առաջի համար ես պատասխան տամ։ Ես գիտեմ, որ քնած չես։ Ստացվում է, որ ես իմ երեխուն պահելու համար ինչ-որ տեղից թոշակ եմ ստանում։ Ամոթ քեզ, Անիկ։ Կարեն, քո զանգին էի սպասում, որովհետև Մարին շատ վատ վիճակում է։ Արսենը պատրաստվում է հետ վերադառնալ Ամերիկա։ Լավ, ինձանից նեղացար, բայց այն աղջիկը, իմ սիրած աղջիկը Մարինա, Տիկոյի աղջիկը։ Ամեն տարի գարնանը, այսօր Armenia TV-ի եթերում։